Եկեք տեսնենք ինչ է ներկա պահին, որն է ներկա պահին ձեր պլանները։ Միգուցե ինչ որ բան եք պլանավորվել ինչ որ օրվա համար, հա։ Հարցն ուղղեք, որն է ձեր պլանները։ Եվ ինչով այն կավարտվի ձեզ համար։ Տեսնենք ինչ է պլանավորված, միգուցե ինչ որ բան եք պլանավորվել, պլանավորել։ Գրաֆիկը ձեր այս երկու օրվա ինչ որ իրավիճակ է, որտեղ ինչ որ բան խանգարող հանգամանքներ կան կամ մարդիկ տեսնում եք, միգուցե դուք տեղյակ չեք, բայց չեն ուզում ձեզ հետ գործ ունենալ, ինչի մասին դուք չգիտեք։ Տեսնենք, իսկ օրը ինչի հետ է կապված ձեր այս երկու օրը, պլանները, պլանավորված, հա։ Ինչ որ հետաքրքիր իրավիճակի հետ է կապված, որը որ կարող է կապ ունենա երեք անձի հետ, ովքեր հիմա ինձ դիտում են, մենք այստեղ տեսնում ենք։ Միգուցե դա ինչ որ տեղ է, որտեղ դուք պետք է հանդիպեք երեք հոգով, ինչ որ մեկը ձեզանից եղել է Ռուսաստանի Դաշնությունում։ Դա կապված է էքստրասենսորիկայի հետ, միգուցե մասնակցել է «Экстрасенсы ведут расследование», հա, դրան։ Եվ եկեք տեսնենք ինչն է խնդիրը, բլոկիրովկան։ Անհամաձայնություններ, մարդիկ չեն ցանկանում ձեզ հետ համագործակցել միգուցե, ինչը ցավոտ թեմա է, դուք տեղյակ չեք։ Եվ ինչի հետ այս ամենը կապ ունի։ Պարզ ա, լավ։ Սա կապ ունի ինչ-որ հաղորդման հետ, որտեղ միգուցե բաժակների հետ կապված նաև տեսնում եք, ձեզ կարող է ինչ-որ հյուրասիրություն անեն բաժակների հետ կապված, սա նաև նկարների հետ կապված, այսպիսի հետաքրքիր թեմա լինի։ Եվ դա ինչով կավարտվի ձեզ համար, արդյոք դա լավ միտք է, ինչը որ դուք պլանավորում եք, մանիպուլյացիաներով կավարտվի։ Մանիպուլյացիայի մասին է այստեղ խոսքը, համոզիր, հա։ Ինչ որ ճանապարհի հետ է կապված և այստեղ շատ մարդկանց դուր չի գա դա, ցավոք սրտի, բաշնյա։ Ամեն մարդու դուր չի գա, որովհետև այստեղ կա մանիպուլյացիա և մարդիկ իրականությունը գիտեն, այնպիսի տպավորություն է, կարծես խաղում են մարդկանց էմոցիաների հետ, հա, և